կապրում էին մի բարեթակավոր գեղեցիկ թագուհի ու իրենց արքայա դուստերը։ Բայց թագավորին իր խորհրդատունը թունավորեցին, ու նա չարացավ։ Նա սկսեց պատժել իր թագուհին ու արքայա դուստերը։ Թագուհին էլ անընդհատ մտածում էր չարացած թագավորության մասին, ու էլ չէր խոսում ու խաղում արքայա դուստեր հետ։ Թողնելով նրան մենակ բարձր աշտարակում։ Այս հեքիաթի ավարտը կախված է ձեզանից։ Զանգահարեք մեզ և մենք կօգնենք ձեր երեխային։ Օգնության հեռախոսագից 5 11 12